Արցախի քաղաքացիական ավիացիայի վարչության պետ Դմիտրի Ադբաշյանը ասում է, որ Ադրբեջանի սպառնալիքները թե կկործանեն հայկական քաղաքացիական օթանավերը անպատասխանատու, սակայն մյուս կողմից անլուրջ հայտարարություններ են, որոնց նպատակը հայերի մոտ վախ առաջացնելն է։ Երևանից Ստեփանակերտ և հակառակ ուղությամբ թռչող օթանավերը անգամ չեն մոտենում Ադրբեջանի օթային տարածքին։ Երևանից օթանավը ուղություն է վերցնելու դեպի Սյունիք և Սիսիանից ուղակի թեքվելու է դեպի Ստեփանակերտի օթանավակայան, բացատրում է Ադբաշյանը։ Բացի այդ, հենց հիմա այսօր Ադրբեջանի ավիաընկերություններից մեկը ու Թուրքիայի երկու ավիաընկերություն Կատարում են չվերտներ հարավային Կիպրոսից, ճանաչված երկրից, ամբողջ Եվրոպայով, կարելի ասել ամբողջ աշխարհով, ու իրանց ոչ չի մեղադրում։ Վերջին անգամ Ստեփանակերտի օթանավակայանից, որը Իվանյան գյուղի մոտ է, քաղաքացիական չվերտ իրականացվել է 20 տարի առաջ։ Ճիշտ է, հետագա տարիներին ժամանակ առ ժամանակ իրականացվել են չարտերային չվերթեր ռազմական ուղղաթիռներով և փոքր ինքնաթիռներով։ Երկիրը ճանաչված չի, դրանից մարդու իրավունքները կախվածություն չունեն։ Այսինքն Ղարաբաղի քաղաքացի, թե Ադրբեջանի, թե Հայաստանի, թե Անգլիայի, թե Գերմանիայի, բոլորն էլ ունեն մի հավասար իրավունք տեղաշարժման համար։ Մարդասիրական նպատակների համար գործում քաղաքացիական ավիացիան։ Ադբաշյանն ասում է, որ չկա որևէ միջազգային օրենք կամ կոնվենցիա, որն արգելում է քաղաքացիական թռիչքներ իրականացնել անկախ նրանից, երկիրը միջազգայինորեն ճանաչված է, թե ճանաչված չէ։ Իկան կարգավորումը միջազգային թռիչքների ստանդարտներ, օրենքներ, փորձը, պրակտիկա եւ այլն։ Իսկ պետությունների ներքին գործերի մեջ կամ չի խառնում, կամ ասենք ներքին չվերթների կարգավորման պրոցեսների մեջ կամ երբեք չի խառնում։ Եթե միջազգային չվերթը, այդ դեպքում այդ չվերթը պետք է կատարվի ԻԿԱՕ-ի ստանդարտների հիմքի վրա։ Այդ կանա։ Օթանավակայանը պետք է բացվեր այս տարվա մայիսին, սակայն տեխնիկական պատճառներով հետաձգվեց։ Վասկուղու վերականգնման աշխատանքները կատարելու ընթացքում մասնագիտական սխալ էր թույլ տրվել։ Պետք էր վասկուղու ուղղությունը մոտ 10 աստիճանով փոխել, որպեսզի որևէ սար կամ բլուր չխանգարեր, բայց քանի որ բոլոր աշխատանքները արդեն ավարտվել էին, Ադբաշյանը այլ լուծում գտավ, որպեսզի առանց որևէ դժվարության վայրեջ կատարեն ամենաժամանակակից օթանավերը, վասկուղին լայնացվում է, ինչպես նաև հարթեցվում բլուրներից մեկը։ Բլուրների գլուխները կտրում են, իհարկե մեր գծած ծրագրով, հաշվարկներով, այդ բլուրները կտրվում են, որ հանգիստ վայրիչքի պայմաններ օթանավերը ունենան, հանգիստ տրայեկտորիայով, Վելիսադայով ոնցոր մի կարսում են, որ կարողանան գան իչնեն ու անվտանգ ստեղ վայրիչ կատարան։ Օթանավակայանը պատրաստ է սպասարկում իրականացնել ամենաբարձր մակարդակով։ Ուղևորափոխադրումների ծառայության պետ Արթուր Մաթևոսյանը ասում է, որ ձեռք է բերվել ամենաժամանակակից տեխնիկա։ Այս արդեն մեկ մասրավն է, երկու հաշվառման սեղաններով, հաշվառում իրականացվելու է առայժմ, իրականացվելու ուլտրաէլեկտրոնիկսի կողմից տրամադրած local departure system, որը նաև հնարավորություն է տալի մի քանի ուղությամբ հաշվառում իրականացնել, տրանզիտ չվերթներ ձևակերպել։ Սկզբնական շրջանում չվերթեր կիրականացվեն Երևան Ստեփանակերտ և հակառակ ուղություններով։ Մեր վերջնական նպատակը ամբողջ աշխարհով Ղարաբաղը կապել։ Թաթուլ Հակոբյան, CivilNet, Ստեփանակերտ։